Ողջույն սիրելի հեռուստադիտող, օրն ուրբաթ է, իսկ դա նշանակում է, որ եթերում բարև ես եմ հաղորդումն է։ Այսօր մեր ծրագրում կլինեն մի շարք հետաքրքիր էջեր։ Ընդունակությունները բնության հիանալի պարգևներն են, որով օժտված է յուրաքանչյուր մարդ։ Ընդունակներ եւ տաղանդավորներ կան բոլոր ասպարեզներում։ Յուրաքանչյուր մարդ ունի որոշակի ընդունակություն։ Զուր չեն ասում, տաղանդը մեծ աշխատասիրություն է։ Բարև ձեզ, ես Ալեքսանդր Հայրյանն եմ, ես 11 տարեկան եմ, շատ ուրախ եմ այստեղ գտնվելու համար։ Ես Հադրութի շրջանի Մեխակավան բնակավայրից եմ, հիմա բնակվում եմ Ստեփանակերտում, հաճախում եմ առաջին դպրոց։ Ոչինչ չկա զարմանալու, ուղղակի չէի սպասում, որ կգամ բարև, ես հաղորդմանը հաճախում էի Հադրութի մանկապատենական կազմակերպության կենտրոնը նկարչության խմբակ։ Երբ որ պատերազմը սկսվեց, ես եկա Ստեփանակերտ, այստեղ շարունակում եմ նկարչությունը այցելել, հեռասարակ մրցույթների եմ մասնակցել, կարատեի եւ նկարչության մրցույթի։ Կարատեի մրցույթի Արցախում զբաղեցրել եմ առաջին տեղը, Հայաստանում երրորդ տեղը։ Արցախի երկինք խորագրով զբաղեցրել եմ առաջին տեղը։ Ազատ ժամանակ ես սիրում եմ զբաղվել նկարչությունով։ Իմ առաջին նկարը մի փոքր դժվարությունով ստացվեց, բայց ես այդ դժվարությունը հաղթարեցի։ Ամենաշատ գույնը ես կապույտ գույն եմ օգտագործում։ Իմ սիրելի նկարիչը Հովհաննես Այվազովսկին է, որովհետև նրա նկարում կա կապույտ գույնը, կապույտ գույնը խորհրդանշում է խաղաղություն։ Հովհաննես Այվազովսկու ծովը եւ երկնքի հետ։ Ես նկարելուն մոտավորապես 2 ժամ եմ հատկացնում։ Իմ հոբին է նկարչությունը։ Սիրում եմ միայնակ նկարել, բայց երբ որ ես դժվարանում եմ, ինձ օգնում է Ընկեր Տամրազյանը։ Իմ հասակակից նկարիչներին խորհուրդ կտամ, որ նրանք օգնեն միմյանց, իրենց պատկերացրածը նկարեն։ Դպրոցը ավարտեմ, ընդունվելու եմ բժշկական համալսարան, որ օգնեմ հիվանդ մարդկանց։ Երբ որ ինձ ինչ-որ մեկը վիրավորում է, ես նրան բացատրում եմ, որ դա չի կարելի օգտագործել դիմացինի հանդեպ այդ բառը, դա շատ տգեղ է։ Գիշեր երազ եմ տեսնում, որ վերադառնալու եմ Մեխակավան, ամենաշատը կարոտում եմ այնտեղ մեր տունը։ Իմ ընկերների հետ ես շփվում եմ։ Երազները ապրում եմ մարդու հոգու մեջ։ Իմ տրամադրությունը բարձրանում է, ես որ մեկի հանդեպ մի լավ բան եմ անում։ Պատերազմը առհասարակ աշխարհում լինում է հողերի համար։ Իմ հերոսը մեր բոլոր զոհված հերոսներն են։ Իմ լավագույն ընկերը իմ դասարանցի Մարատն է։ Ինձ համար ընկեր ընտրում եմ հոգով բարի, հաջողության հասնելու գաղտնիքը միայն ձգտում է։ Մեզ երեխաներից պետք է պաշտպանել պատերազմից։ Իմ իրավունքների մասին գիտեմ, որ պետք չէ հակաճառել մեծերին, դասերին լինել միշտ պատրաստ, օգնել ծերերին, ուսուցիչներին միշտ լսել։ Իմ սիրելի ֆիլմն է Տերն ու ծառան, որովհետև այնտեղ Տերը ծառային օգտագործում է, իսկ նրա եղբայրն էլ գալիս է Տերին բոլոր ունեցվածքը վերցնում։ Էս ինչ ես արել այ անաստված, քու տունը քանդվի, ինչ իմ տունը քանդեցիր։ Դու ասիր, որ ոչ խարը պատահի, մորթի։ Ես էլ եկա, բոլորը պատահեցին, բոլորը մորթեցի։ Ուրիշ ավել պակաս ինչ եմ արել։ Հանգիստ պատասխանում է ծառան։ Բայց կարծեմ դու բարկանում ես։ Չէ, բարկանում չեմ։ Միայն ափսոսս գալիս է, որ այսքան ապրանքս փչացավ։ Լավ, որ բարկանում չես, էլ կծառայեմ։ Հարուստը մտածում է. ինչ անի, ոնց անի, որ այս ծառայից նազատվի։ Պայման է կապել, մինչև մին էլ գարնան կկվի ծենացելը։ Այնինչ դեռ նոր են մտել ձմեռը, դեռ որտեղ են գարունն ու կկուն։ Եթե ես ունենայի կախարդական փայտիկ, նախ աշխարհում կվերականգնեի խաղաղությունը, կբացեի կյանքի ճանապարհը եւ կվերադարձնեի մեր բոլոր զոհված հերոսներին։ Տեզերքը թրջեի, որ իմանամ տեզերքում ինչ հետաքրքրություն կա։ Ամենաշատը վախենում եմ պատերազմից։ Նեղանում եմ, որ ես մեկի մի բան եմ ասում, իսկ նա ինձ չի հասկանում։ Ամենաշատը սիրում եմ, որ մեկին մի լավ արարք եմ անում։ 10 տարի անց ինձ տեսնում եմ բժշկական համալսարանում։ Կյանքում պակասում է միայն խաղաղությունը։ Երազանք ունեմ, որ բացվելու է կյանքի ճանապարհը, մենք բոլորս վերադառնալու ենք մեր տուն, մենք ապրելու ենք խաղաղ երկնքի տակ։ Մարդկանց երազանքներից եւ ակնկալիքներից է ծնունդ առել հեքիաթների զարմանահրաշ աշխարհը։ Հեքիաթները համարվում են գեղարվեստական խոր եւ բարձր հնարանք։ Հեքիաթը վաղուց ի վեր գրավել է աշխարհի գրողների ուշադրությունը։ Դե ինչ, եկեք դիտենք մեր նոր էջը։ Հեքիաթն է կանչում, էջն է եթերը շարունակում։
Սիրելի փոքրիկներ, ձեզ համար կբեմականացնենք գնդիկ բոքոնիկը հեքիաթը։ Աղքատիկ խրճիթում ապրում էր մի ծերուկ իր պարավ կնոջ հետ։ Մի օր ծերուկն ասում է. Պարավ, մի բոքոնիկ թխի, այ դու խորաման, մտքինը տասա, ասում ես էլի, այ բայչով բոքոնիկ թխե, արդեն քանի օր է, այլուր չունենք։ Պարավ, դու էլ կողովի տակը քերի, ամբարը ավլի, այլուր դուրս կգար։ Պարավն էլ վերցրեց կողովը քերեց, ամբարն ավլեց, եղած չեղած երկու բուռ ալուր դուրս եկավ։ Կաթի սերով բոքոնիկի խմոր հունցեց, յուղով թխեց, դրեց պատուհանի գոգին։ Վայ, ես ինչ տակ է, դնեմ պատուհանին, որ մի քիչ սարչի։ Չամով։ Գնդիկ բոքոնիկն էլ մնաց, մեկ էլ հանկարծ ցած գլորվեց, պատուհանից նստարանից հատակին, հետո հասավ դռանը, դռնից աստիճաններին, աստիճաններով բակ, բակի դարպասից դուրս ու այդպես գնաց, ճանապարհով գլորվում է, հանդիպում նապաստակին։ Դու ես, ես նապաստակն եմ, ես էլ գնդիկ բոքոնիկն եմ։ Ինչ հարոշ հոտ է գալիս, ես քեզ կուտեմ։ Ոչ, դու ինձ չես ուտի, ես քեզ համար կերքեմ։ Տաշտակից է ինձ քերել, ամբարից է ինձ ավլել, կաթնասերով է հունցել, դրել է պատուհանին։ Ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, հո ես վախկոտ չեմ, քեզանից եմ կհանջեմ։ Ու գլորվեց առաջ, գլորվում, հանդիպում է գայլին։ Բարև գնդիկ բոքոնիկ։ Բարև։ Ես ինչ անուշ հոտ ունես, առավոտից սոված եմ ես, հիմա ես քեզ կուտեմ։ Ոչ, դու ինձ չես ուտի, ես քեզ համար կերքեմ։ Տաշտակից է ինձ քերել, ամբարից է ինձ ավլել, կաթնասերով է հունցել, ու կարակով ինձ թխել, դրել է պատուհանին։ Ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ շլդիկից, հո ես վախկոտ չեմ, քեզանից եմ կփախչեմ։ Ու գլորվեց առաջ, գլորվում, հանդիպում է արջին։ Բարև գնդիկ բոքոնիկ։ Բարև։ Այդ ինչ ես անում մենակ անտառում։ Սպորտսնում եմ։ Գիտես գնդիկ բոքոնիկ, ես շատ քաղցած եմ, հիմա ես քեզ կուտեմ։ Ոչ, դու ինձ չես ուտի, ես քեզ համար էլ կերքեմ։ Տաշտակից է ինձ քերել, ամբարից է ինձ ավլել, կաթնասերով է հունցել, ու կարակով ինձ թխել, դրել է պատուհանին։ Ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ շրտիկից, ես փախել եմ գայլուկից, հո ես վախկոտ չեմ, քեզանից եմ կփախչեմ։ Ու գլորվեց առաջ, գլորվում, հանդիպում է աղվեսին։ Բարև, գնդրի
Ես փախել եմ պապիկից, ես փախել եմ տատիկից, ես փախել եմ շրտիկից, ես փախել եմ գայլուկից, ես փախել եմ ցուրտաթից, հո ես վախկոտ չեմ, քեզանից էլ կփախչեմ։ Ախ, ինչ լավ սիրքում, ափսոս, լսողությունս լրիվ կորցրել եմ։ Գնդրիկ, բոքոնիկ, խնդրում եմ, բացրացրի տնչիս և նորից երգիր, այնպես եմ ուզում լսել քո քաղցրիկի երգը։ Այս հիմար գնդիկ բոքոնիկը նստեց աղվեսի դնչին ու նորից սկսեց երգել։ Տաշտակից են ինձ քերել, ամբարից են ինձ ավլել։ Իսկ խորամանկ աղվեսը մի անգամից համբարեց ու կերավ։ Իսկ դու գիտեք, որ Նապոլեոն Բոնապարտ արտասովորում մարդու ճակատագրի մասին գրվել են բազմաթիվ բանաստեղծություններ, վեպեր և գիտական աշխատություններ։ Նա օժտված էր բացառիկ հմտություններով, խելացի էր, կրթված, զորավարական մեծ տաղանդի տեր, խիզախ և վճռական։ Եթերը շարունակում է հետաքրքիր է էջը։ Իզուր չէ, որ շները միշտ համարվել են մեր ընկերները։ Պատմության մեջ հայտնի են շներ, որոնք փրկել են կյանքեր և արժանացել անգամ երկրպագության։ Շների հավատարմության մասին լեգենդներ են հյուսվում։ Ոչ պակաս հետաքրքիր են այն մարդիկ, որոնք սարսափելի կապվում են իրենց շների հետ ու նրանց նվիրում ողջ իրենց կյանքն ու կարողությունը։ Ահա մի քանի շներ, որոնք մնացել են պատմության մեջ իրենց հավատարմության, քաջության ու խելքի շնորհիվ։ 12-րդ դարում անգլիացի թագավոր Յոհան Հողազուրկը իր դաշնակից Ուելս Լևիլի մեծին նվիրեց մի ճարպիկ և արագաշարժ որսորդական շուն՝ Գելերտ անունով։ Շունը և իր նոր տերը մտերմացան, և Ուելսը որոշեց իր նոր ընկերոջը վստահել այնպիսի պատասխանատու գործ, ինչպիսին իր նորածին որդու խնամակալությունն էր։ Ամեն ինչ լավ էր, բայց մի օր թագավորը մտնելով որդու սենյակ, տեսավ, որ ամեն ինչ տակնուվրա է եղած, օրորոցը դատարկ է, իսկ շանմռութն արյունոտ։ Ուելսն իրեն լրիվ կորցրեց և չարությամբ լցված հանեց թուրն ու սպանեց շանը։ Եվ հենց այդ պահին նա լսեց որդու լացը, որ գտնվում էր օրորոցի ներքևում լրիվ առողջ։ Իսկ օրորոցից քիչ այն կողմ նկատեց մի սատկած գայլ։ Իրականում Գելերտը փորձել էր պաշտպանել երեխային։ Զգալով իր սխալը, Ուելսը հանդիսավոր կերպով թաղեց շանը, եւ այն տեղը, որտեղ թաղվեց Գելերտը, դարձավ շան հավատարմության խորհրդանիշ։ Իսկ ահա Նապոլեոնը ատում էր շներին, բայց ճակատագրի հեգնանքով նա իր կյանքի համար պարտական դարձավ մի շան։ Ահա թե ինչպես դա պատահեց։ Նապոլեոնն աքսորվել էր Էլբա կղզի, սակայն ոչ մի կերպ չհարմարվելով այդ իրավիճակին նա որոշեց փախչել կղզուց, փախչել գիշերով, փոթորկոտ եղանակին եւ նավակով։ Նապոլեոնը պետք է նավակով հասներ իրեն սպասող ֆրանսիական նավին, սակայն ընթացքի ժամանակ նա նավից դուրս ընկավ, իսկ նավաստիները դա չնկատեցին։ Նապոլեոնը լողալ բացարձակ չգիտեր, եւ եթե չլիներ Նյուֆաունդլենդ տեսակի շունը, նա կխեղդվեր։ Նա նետվեց ջուրը եւ օգնեց Նապոլեոնին մնալ ջրի երեսին, մինչև նավաստիները նկատեցին նրան։ Իսկ ահա Ֆրոյդը շատ էր սիրում շներին եւ ուներ մի քանիսը, բոլորն էլ չաո տեսակի։ Նրանցից ամենահայտնին Ժոֆինն էր։ Մեծագույն հոգեվեր լուծաբանը համոզված էր, որ շները հրաշալի կերպով կարող են հասկանալ մարդկանց բնավորությունը, ինչպես նաեւ հանել նրանց լարվածությունը։ Այդ իսկ պատճառով էլ Ֆրոյդը սեանսներն անցկացնում էր շան հետ միասին։ Ժոֆին հասկացնում էր իր տիրոջը, թե երբ է պետք ավարտել սեանսը։ Նա 15 րոպեն մեկ անգամ վեր էր կենում տեղից, ձգվում էր եւ գնում դեպի դուռը։ Այդպիսով Ֆրոյդը կարիք չէր ունենում նայել ժամացույցին, ինչը կարող էր վիրավորական լինել հաճախորդների համար։ Եթե դուք ցանկանում եք պատրաստել ինչ-որ բան օրինակ թղթից, բայց չունեք հետաքրքիր մտքեր, առաջարկում եմ դիտենք մեր հաջորդ էջը եւ դուք կզինվեք հետաքրքիր եւ կրեատիվ մտքերով։ Հմուտ ձեռքեր, էջն է եթերը շարունակում։
Բարև ձեզ, ես Անգելն եմ, քանի որ գարուն է, ես որոշել եմ պատրաստել բացիկը։ Եվ դուք այդ բացիկը կարող եք նվիրել ձեր մայրերին, տատիկներին եւ քույրերին։ Այսպիսի բացիկ ենք պատրաստելու։ Պատրաստելու համար անհրաժեշտ է գունավոր թղթեր, կանոն, կարկին, փոքր մկրատ եւ 4 սոսինձ։ Առաջին դեպքում մենք պետք է վերցնենք մի թուղթ եւ ծալենք երկու մասի, հետո վերցնում ենք կարկինը եւ չափում ենք այս կողմը։ Եվ հետո մատիտով վերցնում ենք, այսպես դնում ենք եւ գծում։ Հետո կտրում ենք։ Հետո կվերցնենք մի գույն եւ այսպես անենք եւ այս մասը պետք է կտրենք։ Եվ կանոն ենք վերցնում 5/5 գծում ենք 5 հատ եւ ծալում ենք։ Հետո վերցնում ենք այսպեսի ծաղիկ եւ դնում ենք գծում եւ կտրում ենք։ Եվ պետք է դառնա 9 հատ։ Ծալում ենք բոլորը։ Վերցնում ենք 4 սոսինձը եւ 3 հատ այսպես պետք է անել։ Եվ բացում ենք։ Հետո վերցնում ենք կանաչ թուղթ եւ 3 անգամ 0/5 պետք է գծենք եւ կտրում ենք։ Վերցնում ենք այս բանտիկը եւ սպիտակ թղթի վրա գծում ենք։ Եվ կտրում ենք։ Վերցնում ենք այս կանաչները եւ 4 սոսինձ ենք գցում։ Եվ այս ծաղիկները վերցնում ենք եւ 4 սոսինձ ենք գցում։ Եվ այս մասը կտրում ենք։ Վերցնում ենք բանտիկը եւ ֆլոմաստերով գծիկներ ենք տանում։ Եվ վերցնում ենք 4 սոսինձը եւ գցում։ Եվ կպցնում ենք։ Բացիկը պատրաստ է, ես նվիրելու եմ իմ մայրիկին։ Այս բանտիկի մեջ կարող եք գրել իմ սիրելի մայրիկ, քույրիկ, տատիկ։ Եվ այստեղ կարող եք տողեր քաշել եւ մի բանաստեղծություն գրել։ Կարծում եմ դուք էլ կարող եք տանը պատրաստել։ Դե ինչ, այսօրվա համար այսքանն ենք նախատեսել։ Կհանդիպենք